Վախը իրականության մեջ գոյություն չունի։ Վտանգ գոյություն ունի, իսկ վախը ոչ։ Վախը ապրում է մեր մտքերի մի անկյունում և կապված է անցյալի հիշողությունների ու ապագայում սպասելիքների հետ։ Մենք հիշում ենք ինչ-որ բան, որ ապրել ենք նախկինում կամ լսել ենք, որ ուրիշներն են ապրել ու մտածում ենք, որ կարող է մեզ հետ էլ նույնը պատահել վաղը, բայց կարող է և չլինել։ Ամեն դեպքում վտանգն այս պահին գոյություն չունի, բայց մենք այս պահին արդեն պայքարում ենք դրա դեմ։ Այսինքն վտանգը դեռ չեղած, ինքներս մեզ ստիպում ենք վախենալ այն ամենից, ինչը չկա և հավանաբար երբեք չի էլ լինելու։ Խոսքն այն մասին չէ, որ վտանգ չի լինելու, ոչ, վտանգ կարող է լինել, կյանք է, ամեն ինչ էլ պատահում է, սակայն եթե կա սպասվելիք վտանգ, ապա դրա դեմ պայքարում ենք մեզ ապահովագրելով, պատրաստվելով, բայց ոչ դատարկ վախենալով։ Դա նույնն է, որ ասենք 100 դրամանոց ապրանքը թանկացել է մեկ այլ քաղաքում, դարձել է 1000 դրամ, ու մտածում ենք, որ շուտով մեր քաղաքում էլ կթանկանա, ուստի ես հիմիկվանից այդ ապրանքը ձեռք բերելիս վճարում եմ 1000 դրամ։ Հիմա դեռ չի թանկացել, բայց ես հիմա վճարում եմ ավելի թանկ։ Կարելի էր գումար տնտեսել այդ օրվա համար, երբ որ կթանկանար, բայց այս պահից սկսած անիմաստ ավել վճարելը ցնդաբանություն է, սա տնտեսել չէ, այլ վատնել։ Տնտեսելը վախի օրինակում կլիներ պատրաստվել սպասվելիք վտանգին, այսինքն ելքեր մտածել, եթե լինի ինչպես վարվենք, բայց վախենալ, որ կարող է լինել վտանգ, սա արդեն տնտեսելը չէ, այլ վատնել էմոցիաներն ու անիմաստ սթրեսի ենթարկվել։ Ասեմ ավելի, վախը խանգարում է վտանգին արդյունավետ պատրաստվելուն, զրկում է մեզ սթափ դատողությունից ու ադեկվատ մտածելու կարողությունից, առաջացնում է ակտիվ կամ պասիվ խուճապ, որի պատճառով չենք կարողանում ճիշտ պատրաստվել սպասվելիք վտանգին։ Էլ չեմ ասում, որ վտանգը իրական է, բայց դեռ չկատարված ու կարող է և չլինել, մինչդեռ մենք այդ ընթացքում հասցրել ենք վախենալ ու հերթական անգամ սթրեսապ վնասել մեր նյարդերը, որը մեզ ոչ ոք էլ հետ չի բերի։ Վտանգ կարող է լինել և չլինել, մինչդեռ վախը ամեն վայրկյան ստիպում է մտովի ապրել այդ վտանգն իր ամբողջ ծանրությամբ։ Վտանգը ապագայում կատարվելիք կամ չկատարվելիք փաստն է, իսկ վախը հավատալ, որ վտանգ հաստատ կլինի։ Վախը ֆիզիկապես գոյություն չունի, դա քո ընտրությունն է։ Դադարիր վախենալ, դու կարող ես։